Այս գիրքը ես բերել եմ իմ հետս Բաղդադից, այս գիրքը իմ տատիկիս գիրքն է, Եղեռնի իրեն չարտի ժամանակ, որ կախտա ինչ եղած է, եւ այս գիրքը իրեն պատմությունն է, որ ինչ հալածանքի եւ թուրքերու ցերքը ինչ քաշել են, եւ այս գիրքը մեջը ցույց կտա, որ կարտացողները, ինքան որ աստվեր են, իրենց արդյունքները ամենը ջնջեր է, գրությունը, մելաները ջնջեր է, այսպես նեսեք, որ գարտացերը, որ չէ դիմացեր, լացեր է։ Հայկազ Որփերյանի ցեղասպանությունից հրաշքով փրկված տատի Արուսյակ Մակարյանի ձեռագիրը նրա ընտանիքի անդամներն աչքի լույսի պես են պահում։ Հիշում է, տատն այս գիրքը սկսել է գրել 70 տարեկանում, ամեն օր թոռներին հավաքել է շուրջն ու արցունքն աչքերին պատմել վերապրածը։ Արուսյակ տատն ապրել է մինչև 89 տարի, մինչև 1995 թվականը և միշտ երազել է լուծված տեսնել հայոց հարցը։ Տատից միայն մեկ լուսանկար ունեն այստեղ, մյուսները Բաղդադում են մնացել, հայրենի բնակավայրում, որտեղից 2006-ին են տեղափոխվել Երևան։ Հայկազ Որփերյանը Բաղդադից վերադառնալուց անմիջապես հետո սկսում է ծառայել մայրաքաղաքի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ 2012-ին հոգևորականների խորհրդով փոքր տպաքանակով լույս է ընծայում Լուսաստղի խավարում գիրքը։ Մեր քաղաքի մեջ բարեկեցիկ ու ազնվական ընտանիք էինք, հայրս, մայրս, 5 եղբայր և 3 քույր էինք։ 5-րդ դասարանում էի, սիրում էի կիրակնօրյա վարժարաններ հաճախել, սակայն փայլուն ասուպի նման սահեց, խավարեց մանկության 13 տարվա երջանկությունս։ Սկսվեց կյանքիս մութ ճակատագիրը 1915-ից մինչև 1919 թվականը։ Անշուշտ այս բոլորն անպատիժ չի մնալու, հայ ազգի թոռները պիտի առնեն իրենց վրեժը, գրում է Արուսյակ Մակարյանը։ Ականատեսը գրքում մանրամասն ներկայացնում է 4 տարվա ընթացքում կրած բոլոր այն տառապանքներն ու զրկանքները, որոնց միջով ստիպված է եղել անցնել այն թափի ողջ բնակչությունը։ Մակարյան բազմանդամ ընտանիքից ողջ են մնացել միայն 2 քույրերն ու կրտսեր եղբայրը։ Իրեն հայրը ոսկերի ճեղեր է, եւ իրենց այկիները, դուները մեծ, որովհետեւ իրենք երբ փախեր են, իրենց հայրը, իրենց 30 ոսկի տվեր է, որ իրենք էշով կրտսեր են փախնին։ Պատմեր գսեր, որ աղջիկները ցերկ-ցերկի 10-10 իրար ցերկ բռնած արաքս քեդի մեջ գկցվեին, գնեդեին զինքնին, որ խեղդվեին մահանային, բայց թուրքի ցերկ չինային։ Այլևս բարև ասելու ընդունակ որևէ հայ չպետք է մնա, երբ իմանամ, որ որևէ երակ հայերի հանդեպ ցավակ ցանկ է զգում, այն կկտրեմ եւ դուրս կշպրտեմ։ Այսպիսի հրաման էր տվել Դերձորի ժանդարմներից Սալի Զեկին, գրում է Արուսյակը։ Նրան 38 հայ երեխաների հետ միասին տանում են Դերձորի անապատային բնակավայրեր, որտեղից Զենքի գողությամբ զբաղվող Ագրամչավու շանունով մի թուրք ժանդարմ Արուսյակին փախցում է Օյլապան գյուղ, իշտուն, հրամայում թաքցնել ինքնությունն ու գերմանացի ձևանալ։ Այնտեղ Արուսյակին պահում են իբրև աշխատուր։ Գուցե չէին թողել, որ ես ոչ մի մարդու հետ խոսեմ ու պետք է թուրքերեն խոսեմ։ Ես ամեն առավոտ գելայի, գուցե գելայի այքի գար, գելայի գնստեի, 4 աղոտ կնեի։ Երբ հայ որ փահավակներն անապատային բնակավայրերում փնտրում են ցեղասպանությունից փրկված երեխաներին, գտնում են նաև Արուսյակին։ 13-ամյա աղջկան հաջողվում է ազատվել թուրք շահագործողի ձեռքից, կարողանում է նաև գողությամբ զբաղվող 34 ժանդարմի թուրքական ոստիկանությանը հանձնել։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։